Ողջույն սիրելիներ, ձեզ հետ կրկին այր եւ կին ոդքասթն է, ես Արտուրն եմ։ Ես Մարիանն եմ։ Մենք ունենք 10 տարվա հարաբերությունների փորձ, 7 տարվա ամուսնության փորձ եւ 2 երեխա։ Քննարկում ենք հարաբերությունները։ Մոռացար նշես նաեւ, որ դու անձնային քոուչինգով ես զբաղվում։ Ես նաեւ անձնային աճի մարզիչ եմ եւ սա նույնպես պատճառներից մեկն է, ինչի համար մենք անում ենք այս ոդքասթը, որպեսզի օգնենք մարդկանց ավելի լավ ճանաչեն իրենց եւ աճեն։ Աճեն անձնային։ Այո։ Այսօրվա թեման անձնական ազատությունն է, սահմանները հարաբերությունների մեջ։ Ինչպես լինել ազատ, արդյոք կա ազատություն, երբ արդեն զույգը միասին է։ Ավելի կոնկրետ այսօր կքննարկենք անձնային սահմանները, ազատությունը, երբ կարելի է խախտել այդ սահմանները, երբ ոչ, երբ է առողջ, երբ սահմանափակում ենք մյուսի ազատությունը, երբ այն առողջ չէ եւ ինչպես կարելի է դնել ճիշտ սահմաններ, որպեսզի լինեն հարաբերությունները առողջ։ Եվ այսպես առաջին հարցը ով է տալիս։ Դու կարես տես։ Ես քեզ կուզենամ հարցնել, թե ինչ ես կարծում, որն է անձնային ազատությունը, անձնական ազատությունը, այդ սահմանները մարդու համար եւ մասնավորապես տղամարդու համար, տղայի համար, արական սեռի համար, որն է այդ ազատությունը։ Անձնային ազատությունը ներառում է սեփական մտքերը արտահայտելու հնարավորություն։ Ժամանակ ինքդ քեզ տրամադրելու, ինքդ քո սիրած աշխատանքով զբաղվելու, քո հոբիները ունենալու, քո առանձին կյանքը ունենալու, քո ընկերների հետ շփվելու, քո վրա աշխատելու, քո սեփական մտքերը արտահայտել կարողանալու հարաբերությունների մեջ։ Ոչ ասելու։ Որն է այդ ազատությունը արդեն հարաբերությունների մեջ։ Երբ որ զույգը արդեն միանում է, ընկերություն են անում կամ ամուսնանում են, արդեն ունեն հարաբերություններ, պետք է գիտակցել, որ իրանք ունեն առանձին կյանքեր, երկու կյանք դառնում են մեկ։ Ինչպես Աստվածաշնչում ասում է, դառնում եք մեկ մարմին, բայց չի ասում դառնում եք մեկ մարդ։ Այսինքն դուք շարունակում եք լինել անհատականություններ։ Ու պետք է գիտակցել, որ ամեն մեկը առանձին իր կյանքը ունի, ճիշտ է, իրանք միասին կյանք սկսում են արդեն, բայց պետք չի մոռանալ միջև այդ ապրած կյանքի մասին, եւ չմոռանալ, որ պետք է ժամանակ տրամադրես ինքդ քեզ, ինքդ քո կյանք շարունակես ու ունենաս քո անձնական ժամանակը ինքդ քեզ տրամադրելու համար։ Երբ որ չի լինում այս ժամանակը, երբ որ զույգից մեկը չի տրամադրում ինքն իրեն ժամանակ, ինչ որ ժամանակ հետո բխում են տարբեր խնդիրներ ու այս դեպքում զույգը չի հասկանում ինչ կատարվեց, ինչն էր պատճառը։ Նույն այդ կրիզիսները, որ լինում են հարաբերությունների մեջ որոշ ժամանակ հետո, պետք է ունենաս այդ ժամանակը ինքդ քեզ տրամադրելու, քո ընկերներին տրամադրելու, քո հոբիներով զբաղվելու, այսինքն զույգի մյուս կողմը պետք է գիտակցի, որ դիմացինը ունի անձնական կյանք, անձնական տարածք, անձնական ժամանակ, այս անձնական կյանքը չի նշանակում տենց ազատություն է, դա չի նշանակում, որ ինքը տենց կարա ինչ ուզի անի, բայց ինքն իր վրա ժամանակ ծախսի եւ հատկացնի։ Իսկ աղջկա համար որն է այդ ազատությունը, ինչ սահմաններ ունի եւ ինչն է առողջ եւ անառողջ։ Կարծում եմ, որ մեր երկրում շատ մեծ խնդիր կա ազատության ընկալման, ազատության սահմանափակման, ճիշտ սահմանների հետ կապված։ Ցավոք այս ազատությունը հաճախ շփոթում են սանձարձակության, լկտիության, դավաճանությունների եւ այսպիսի բաների հետ, նույնիսկ տենց արտահայտություն կա, չէ, ազատ աղջիկ։ Կարծես ազատ աղջիկը ինքը արդեն ինչ որ պիտակ է, վատ ու ազատ աղջիկը լավ բան չի։ Սակայն ազատությունը մի այնպիսի գաղափար է, որին ձգտում է մարդը իր ծնված առաջին օրվանից, երբ
փորի մեջից դուրս է գալիս մամայի ու ամբողջ կյանք մենք ցկտում ենք լինել ազատ մեր ընտանիքի մեջ, լինելով ընտանիքի մեջ ցկտում ենք լինել ազատ դպրոցում, ազատ մեր աշխատանքում, մեր ինքնաարտահայտման մեջ եւ այլն եւ ազատությունը մի հատ sense շատ թանկ բան է, կարտասան է ամոթ չլիներ։ Ազատություն Աստված ի սկզբանե տվել է մարդուն նույնիսկ հրեշտակներին, երբ որ երկիրը ստեղծեց, բոլորին տվեց ազատ կամք եւ ազատ իրենց որոշումները կայացնելու, այսինքն ստիպողաբար ինչ որ բան չկար, ինքը չասեց ինձ պետքա սիրեք, բայց հիմա նույն հարաբերությունների մեջ նույնիսկ Աստված եթե տվել է այդ ազատությունը, հիմա մարդիկ փորձում են այդ ազատությունը խլել նույնիսկ մարդուց, այսինքն մարդ ով է, եթե Աստված թողել է այդ ազատությունը, մարդ ով է, որ փորձի սահմանափակի։ Այստեղ էլ այդ խանդից էլ բխող է, էլի, շատ խանդից բխողել է լինում այդ ազատության սահմանափակումները։ Ինքը ունի շատ տարբեր պատճառներ իհարկե, բայց ինքը ազատությունը շատ կարևոր, հիմնական ինչ որ բան է մեր մեջ, որով մենք գալիս ենք եւ մեզ համար դառնում են գիտակցական կամ անգիտակցական թշնամիներ բոլոր այն մարդիկ, ովքեր փորձում են սահմանափակել մեր ազատությունը։ Այո։ Ազատությունը շատ թանկ բան է ու պետք է հասկանալ, որ հիմա բաժանությունների թվի աճը եւ այլն այդ ամենը պայմանավորված է նաեւ նրա հետ, որ մարդիկ ամուսնությունը շփոթում են ուրիշին տիրապետելու, ուրիշին տիրանալու գաղափարների հետ։ Այո։ Բայց այդ ամենը իրար հետ կապ չունեցող բաներ են։ Ամուսնանալ չի նշանակում դառնալ ստրուկ։ Բանտարկվել։ Ես նայել եմ, որ 261 զույգերի հարցման արդյունքում պարզադարձել, որ այս զույգերի առողջ հարաբերությունների հիմնական գրավականը հենց ազատության հետ է կապված, ազատության փոխադարձ հարգանքի։ Այսինքն, երբ որ դու զրկում ես դիմացինիդ ազատությունը, դու ավտոմատ չես հարգում իրան, իր անձնական տարածքը, իր կյանքը, ոնց որ զույգերը չեն բաժանվում այն դեպքում, երբ որ ունեն սենց իրար տրված ազատություն։ Ազատություն չի նշանակում գնա ում հետ ուզում ես եղի։ Չգիտեմ, գնա որտեղ որ ժամին ուզում ես, ինչ կայֆավատ ուզում ես եղի։ Ազատություն նշանակում է թույլ տաս դիմացինիդ սա ինքնաարտահայտվել, ինք իրան ռեալիզացնել, իր սիրած բաղմունքներով զբաղվել։ Գիտես, ես կարծում եմ, որ նախ այս ազատությունը ու անձնական սահմանները մարդ ինքը չունի։ Երբ մարդ սահմանափակում է դիմացինին, դա նշանակում է, որ ինքը նախ իրեն չի ճանաչում, իր սահմանները, իր ազատությունը չգիտի։ Դրա համար արդեն անցել է մյուսին։ Մենք հաճախ փոխում ենք ուրիշի մեջ այն, ինչ կա մեր մեջ, ինչ մենք կարիք ունենք շտկելու մեր մեջ։ Հաճախ կողքի մարդիկ ուղղակի հայելու պես մեզ ցույց են տալիս, ինչ չունենք մենք, ինչի կարիքը ունենք մենք։ Այս դեպքում, եթե մենք սկսենք մեզ ճանաչել ու գծել մեր սահմանները, իմանալ որտեղ է սկսվում մեր սահմանները, որտեղ է ավարտվում մեր ազատությունը եւ այլն, սենց արտահայտություն կա, չէ, որ մեր սահմանները վերջանում են այնտեղ, որտեղ սկսվում են ուրիշի սահմանները։ Այսինքն նրա համար, որ մենք իմանանք որտեղ են ուրիշի սահմանները, մենք պետք է իմանանք որտեղ են նաև մեր սահմանները։ Թվում է թե պարզ բան է, շատերը կասեն, որ մենք գիտենք մեր սահմանները որտեղ են, մենք գիտենք ինչ է ազատությունը, այդ չի ձեր ազատությունը, սաղ դավաճանում են եւ այլն եւ այլն։ Դա ազատությունը մի քիչ էլ աղջիկներից խոսացեք, որ 10 հոգու հետ գնում դավաճանում են, այս տեսակի կոմենտներ էլ լինում։ Մեր հաղորդմանը։ Նենց չի, որ վատ աղջիկ չկան, մենակ տղեկն են վատը, դաժե ասեմ ավելին, վատ աղջիկ ավելի շատ կա, քան վատ տղա, ասենց ասած, շատ են դեպքերը, օրինակ կինը գնում է ջիմ ու հենց մարզիչի հետ դավաճանում է, օրինակ էլի։ Ես օրինակ տենց դեպքեր գիտեմ։ Ընդհանրապես ըստ ստատիստիկայի աշխարհում դավաճանությունները ավելի շատ լինում են տղամարդկանց կողմից, 100% հարաբերությունից 30%-ը միշտ դավաճանում են տղամարդիկ, իսկ 15-ից 20 կանայք։ Բայց իհարկե կանայք դավաճանում են, ինչպես եւ դավաճանում են տղամարդիկ, դավաճանությունը ընդհանրապես
Նորմալ բան։ նորմալ բան չի, ինքը Իհարկե։ այնպիսի բան է, որը կա աշխարհում հարաբերությունների մեջ յուրաքանչյուր հարաբերություն լրիվ ապահովագրված չէ դավաճանություններից, բայց իհարկե ստեղ կա պատճառներ, հետևանքներ, թե ինչի է այդ կինը դավաճանում կամ տղամարդը դավաճանում, հաճախ կանայք դավաճանում են որպես հետևանք, որպես վրեժխնդրություն տղամարդու դավաճանությունից կամ տղամարդու ստելուց կամ թեկուզ սահմանափակելուց տարբեր պատճառներից Ու հենց ազատության սեղմվելուց էլ է այդ ազատության սեղմվելուց կինը կարող է վրեժ լուծել այդ տարբերակով, ինչը նույնպես առողջ չի։ Մենք չենք ասում, որ դա առողջ է, հակառակը ես անցած անգամ ասացի, նորից եմ ասում, որ թերապիաները շատ են օգնում, որպեսզի մարդիկ հասկանան իրենց։ Հետսովետյան երկրներում կա, այսպես ասած, գժի սինդրոմ, որ մարդիկ մտածում են, որ հոգեբանի դիմում են միայն գժերը, որովհետև Սովետ միության տարիներին չի թույլատրվել գնալ հոգեբանների եւ ասել են, որ գժերը ունեն հոգեբանների կարիք։ Նաեւ հոգեվոր կյանքը, հոգի, հոգեբանություն եւ հոգեվոր կյանք։ Սովետ միությունը արել է ամեն ինչ, որ մարդը մոռանա, որ ինքը ունի հոգի։ Որ ինքը մտածի, որ ինքը ուղղակի ֆիզիկական երևույթ է։ Եթե դու ասեիր, ես ունեմ հոգի, ես ունեմ հոգեբանություն, ես պետք է զբաղվեմ իմ հոգեվոր առողջությամբ, քեզ կարող է նաև տանեին գժանոց, այո։ Դրա համար այն ժամանակ հոգեբանի դիմում էին, եթե լինում են հիվանդ։ Հիմա հոգեբանի դիմում են, եթե ուզում են ինքնաճանաչել իրանց, եթե ուզում են հասկանալ ինչ է իրենց պետք, որն է իրենց սահմանները, որն է ազատությունը իրենց համար եւ եթե ունեն խնդիրներ անձնական կյանքում, իրենց սովորական առօրյա կյանքում, կարիերայի մեջ եւ այլն, դիմում են հոգեբանների կամ այս դեպքում անձնային մարզիչի, ով ուղղորդում է իրենց եւ հետազոտություններ կան նաեւ, որոնք ցույց են տալիս թերապիայի օգուտը մարդու կյանքում, դա նաեւ որ թերապիաների հաճախող մարդիկ ավելի քիչ են հակված լինել կոնֆլիկտային մեղադրանքների, ավելի կենտրոնացած են իրենց կյանքի վրա, ավելի քիչ են ունենում անլուծելի իրավիճակներ, խոճապներ, դեպրեսիաներ եւ այլն, ու դրա համար առանց խնդիրել են դիմում հոգեբանի։ Իհարկե հոգեբանի շփում է էլի հոգեբանը։ հաճելի բան է ու մի հատ էլի մի քիչ շեղվել եմ, բայց կարևոր է շեշտել, որ զբաղվել եւ կրթվել, թե ինչը ինչի հետևանքով կարող է լինել գրքերի, ոդկասթների, հոգեբանների։ Կարևոր է շեշտել, շնորհիվ շատ առողջ է, շատ ճիշտ է եւ այնպես չի, որ ձեզ հետ մի բան նորմալ չի, եթե դուք ուզում եք ունենալ ինֆորմացիա եւ զբաղվել ինքնաճանաչողությամբ, ինքնակատարելագործմամբ, դրանից ձեր կյանքի որակը եթե չբարձրանա, հաստատ չիջնի։ Իմիջիալոց օրինակ ազատության սահմաններ գծելու համար շատ կօգնի ինքնաճանաչումը կամ թերապիաները եւ հայկական թերապիաները գիտես որն է։ Որը։ Գիտես որոնք են հայկական թերապիաները։ Որոնք։ Երբ որ մարդը դիմում է իր ծանոթներին, բարեկամներին, ընկերներին մի բաժակ սուրճի մոտ, դու ասում ես իմ հոգեբանը իմ մայրիկն է, իմ հոգեբանը իմ ընկերուհին է, իմ հոգեբանը ինձ թվում է որ նույնիսկ ավելի լավ է ձեր հոգեբանը լինի արհեստական բանականությունը, քան ձեր ընկերները։ Ընդհանրապես խորհուրդ տալը, կարծիք հայտնելը ինչ որ մեկի բանով շատ վտանգավոր տեղ կարա տանի։ Այսինքն, երբ որ դու քո ընկերոջն ես դիմում, հա, քո ընկերն է, քո մասին շատ բան գիտի բան, բայց ոնց որ էքսպերտ չի ինքը։ Դե մենք էլ ենք նստած խորհուրդ տալի։ Դե մենք խորհուրդ որպես էքսպերտ չենք տալիս։ Հիմա լիք հոգեբան կարա նայի, մենք ինչ ենք խոսում ու իր համար շատ սխալ դա լինի։ Դրա համար դից չի հիմնվեք մեր խորհուրդների վրա, բայց կարաք լսեք։ Նույնիսկ ընկերոջ տված խորհուրդը պետք է լսել, բայց դա որպես տենց բացարձակ ճշմարտություն չես կարող ընդունես, եթե այդ մարդը հիմա կան, չէ՞, մանկական հոգեբաններ, ովքեր 50 տարի դրանով են զբաղվում, 1000 երեխա են ուսումնասիրել, լուծումներ գիտեն, խնդիրներ գիտեն։ Իմ կարծիքով ոնց որ իրանց տված լուծումը ուրիշ է, բայց որ քո ընկերոջից, քո հարևանից գնաս քո մի հատ դեպք պատմես, իր խորհրդով գնաս ու գործողության դիմես կոնկրետ, դա մի բան չի։
ըստ հոգևորականների էլ, հա, հոգևոր գրությունների էլ, երբ որ նույնիսկ զույգ ուզում է գնա ապահարզանի, դա եկեղեցով ասենք ամուսնացած են, ասում է գնացեք Տեր հայրի մոտ եւ իր հետ խորհրդակցեք։ Ու ոչ մի Տեր հայր առաջի ձեր փորձից չի ասի գնացեք բաժանվեք։ Հիմնականում ասում են գնացեք 2 ամիս մտածեք, կգաք, հետո մի հատ էլ, դարապես պետքա լսել 3 խորհուրդ։ Եթե նույնիսկ ցանկացած հարցով, ցանկացած մարդու ընկերոջ կլինի, հարևան, ով ուզում է լինի, եթե դուք ձեզ պետքա խորհուրդ, պետքա իմանալ այդ խորհուրդը 3 տարբեր մարդկանցից ու հետո նոր ձեր ընդհանուր conclusion-ը անել ոնց որ։ Բայց 3 տարբեր մարդկանցից, օրինակ ես կարծում եմ, խենք մենք այդ խորհուրդը տալիս հիմա։ Որովհետև նախ կարա քեզ տա խորհուրդ այն մարդը, ով ունի հաջողություն տվյալ ասպարեզում, տվյալ թեմայի շուրջ։ Այսինքն, մարդը խորհուրդ է տալիս բիզնեսից, ունի 10 բիզնես։ Okay, իսկ ով ուրիշ խորհուրդ տա։ Բայց չի կարա բիզնեսից տա խորհուրդ այն ընկերուհին, ով որ երբեք չի բացել բիզնես։ Կարա հարաբերությունից տա այն մորաքույրը, ում ընտանեկան կյանքը ձեր համար հաջողված մոդել է։ Այո։ Okay, ավելի լավ խորհուրդ է, քան ամփորձ շատ մարդկանց կամ վատ հարաբերություններով կամ բաժանված մարդկանց խորհուրդները։ Նա լսեք խորհուրդը այն մարդկանցից, ում կյանքի փորձը նման է այն մոդելին, որը դուք կուզենաք ունենաք։ Երկրորդ, կարող եք քննարկել արհեստական բանականության կամ ինտերնետի դարա ուղղակի գտեք գրքեր այդ թեմայի շուրջ եւ փորձեք հասկանալ ինչ են ասում հետազոտությունները, գիտնականները եւ այն մարդիկ, ովքեր ավելի խորացված են ուսումնասիրել այն թեման, որը ձեզ հետաքրքիր է։ Եվ պատկերացրեք նույնիսկ այդպիսի սովորական թեմաները, ինչպիսին են ազատություն, սահմաններ, այր եւ կին, հարաբերություններ, խանդ, այդ ամենի շուրջ այնքան շատ կա գրականություն, գրքեր եւ այլն, որ երբ մեկ գիրք կարդաք, այ դրանից հետո դուք կարող եք տալ խորհուրդներ ձեր շրջապատի մարդկանց։ Ու այստեղ նորից բախվում ենք այդ դրան, որ էքսպերտ կամ ոչ էքսպերտ, նույնիսկ մեկ գիրք ինչ որ թեմայից կարդացած մարդը արդեն ավել գիտելիք ունի, քան այն մարդը, որ ուղղակի ոչ փորձն ունի, ոչ գիտելիքը, բայց խորհուրդ է տալիս։ Հա, ու զգուշացեք ումից եք խորհուրդ հարցնում, կարճ ասած։ Մեր հավատարիմ հետևորդներից մարդիկ հարցեր էին տվել այս ազատության հետ կապված, կարելի է արդյոք խառնվել նրան, ում հետ ընկերություն անի կամ շփվի ամուսինը կամ կինը։ Այս ազատության թեմայի հետ կապված մի քանի հարց ունեմ, ընթացքում կքննարկենք։ Ես պատասխանեմ։ Երկուսով կարող քննարկենք, կարելի է խառնվել, թե չի կարելի։ Ես կարծում եմ, որ չի կարելի խառնվել, կարելի է միայն խառնվել այն դեպքում, երբ իսկապես վտանգավոր բաների կարող է տանել ընկերությունը։ Բայց այս վտանգավորն էլ կարող է լինել սուբյեկտիվ իհարկե, ինչ որ մեկը կարող ասի, ինձ այդ աղջիկը դուր չի գալիս, կարող է լավ բան չստացվի կամ քեզ ինքը շեղում է եւ այլն։ Ամեն դեպքում մարդը ինքը պետք է որոշի, այդ մարդը վատն է, թե լավը, իրեն վտանգավոր տեղ կտանի, թե ոչ։ Էլի, հա, դաստիարակչական ինչ որ բաներ կա ստեղ։ Խնդիրը այն է, որ կին տղամարդ մոդելը հաճախ խախտվում է եւ դառնում է մամա եւ տղա, հայր եւ աղջիկ, քույր եղբայր։ Չէ, քույր եղբայր չի դառնում։ Խի երբ որ դառնում են իրանք դες պրոստա ընկերներ, հա, ու դες սերը մի քիչ կորում է, իրանք պրոստա ընկերներ են դառնում։ Հարաբերությունները կորում են։ Հարաբերությունները կորում են, այո։ Իսկ մա կարելի է խառնվել, երբ որ դա վնասում է հենց հարաբերություններին։ Օրինակ կարա լինի, օրինակ, չգիտեմ, վատ շրջապատ։ Հենց այդ քո ասած աղջիկ կարա լինի, ում հետ տղեն չուզենա շփվի, բայց ինչի է իրականում էդ էլ է մարդու ներքին խնդիրներից է գալիս, օրինակ տղեն կարա մտածի այս աղջիկա անունը օրինակ դուրս եկած է, այս աղջիկա մասին ինչ ասես խոսում են, իմ ընկերուին կամ իմ կինը իր հետ որ իրան տենան դրսում կմտածեն իմ կինն էլ է այդպես օրինակ։ Ես դες մի պրոստը օրինակ պատանեկության տարիներից։ Կամ տղու շրջապատում կարան լինեն ինչ-որ վտանգավոր դեմքեր, թմրամոլներ կարան լինեն տղամարդու ընկերների մեջ կամ հանցագործներ կարան լինեն, ինչ-որ կրիմինալ դեմքեր կարան լինեն, որ այս աղջիկը մտածի իմ հետ տղեն իրաց հետ շփվելուց կարող է վաղը մյուսօր նստի բանտում, իմ երեխեքը մնան ես իմ
օդում կախված։ Կամ կարող Ու է տես տանեն վախենա իր հարաբերություններից, այդ պատճառով ուզենա խառնվել։ ամուսնուս կարող է տանեն սաունա աղջիկների հետ։ Դե մարդը օժտված է իր ազատ մտածելու մտքով, կամքով ու ինքն է որոշում ինքը կգնա թե չի գնա իր անգերների հետ սաունա կամ չգիտեմ աղջիկը կգնա իր անգերուիների հետ կլուբ կամ չգիտեմ ինչ։ Այսինքն մեր որոշումները ցույց են տալիս թե ով ենք մենք եւ որոշում են մեր հաջորդ րոպեները կյանքում։ Իսկ մեր ապագան կախված է մեր այդ պահի որոշումներից։ Դու աճ կնայես, թե ձախ կնայես, այդ ընտրությունից կախված է քո հաջորդ քայլը։ Ու երբ որ մարդը ազատ է իր որոշումների մեջ, այստեղ մի քիչ այն բանի պահն է գալիս, էլի, վտանգավոր ազատությունը եւ լավ ազատությունը հարաբերություններում։ Այսինքն այստեղ մենք մեկը խառնվում ենք ինչ որ ձևով մարդու կյանքի մեջ, եթե մտածում ենք ինքը սրա հետ շփվի, նրա հետ չշփվի, բայց շատ ժամանակ այդ կարա արդարացված է լինի, օրինակ դու ֆակտ գիտես, որ այդ մարդու հետ ինքը շփվի, իրան լավ չի, օրինակ, չգիտեմ։ Ինքը իր հետ շփվելուց գնում է ամեն անգամ ընկնում է մի հատ վատ պատմության մեջ։ Ինձ թվում է, երբ որ դու անդադ ուզում ես փակես դիմացին այդ ազատությունը, դրանով ավելի վնասում ես իրան ու շանսերը այդ աղջկան կամ տղուն կորցնելու ավելի մեծանում է։ Կան տղաներ եւ տղամարդիկ, ովքեր շատ հաճախ ասում են. «Ստեղ չգնաս, սրա հետ չշփվես, սենց չնստես, էս չհագնես»։ Ինչ ես կարծում, առողջ է դա։ Ստեղ դիմացինը կոնկրետ ցույց է տալիս, որ ինքը ուզում է տիրանալ, չգիտեմ, իշխի դիմացինի վրա ու իր անձնական ազատությունը կոնկրետ զբռի մեջ պահի, ինչը կտանի շատ վատ տեղեր, շուտով զույգը կբաժանվի, չնայած այս դեպքերում դիմացինը նույնիսկ իրավունք չունի իր կարծիքը արտահայտելու, ասի որ սենց ես ուզում եմ բաժանվեմ, հիմնականում տենց ստրուկի կարգավիճակով շարունակվում է։ Սա նորմալ չի։ Նորմալ է, եթե դու գիտես, որ կոնկրետ ինչ-որ բան վնասում է քո դիմացինին, քո զուգընկերոջը, ու դու ոնց որ մտածում ես իր մասին մտածելով, ոնց որ ուզում ես իրան լավություն անես, ասում ես օրինակ, չգիտեմ, երբ որ մենակով դուրս ես գալիս տնից, այսքան կարճ մի հագի, որտեվ շատ մարդիկ չեն իմանա, որ դու ամուսին ունես կամ ընկեր ունես ու քո հետևից կան ռեպլիկներ թողեն, քեզ մոտենան, քո մասին վատ բաներ ասեն, դու մենակ ես դուրս գալի, բան վտանգավոր է։ Սա մի քիչ նորմալ է, բայց եթե դու միշտ կոնկրետ, չգիտեմ, հագնվեց, այսինչ ջինսը դու ասում ես, էսի մի հագի, գնաց, այսինչ աշխատանքի ասում ես, այդտեղ մի գնաց խանութից, այսինչ առավ, ասում ես, էսի մի առ, ոնց որ անդադար դու սահմանափակում ես դիմացինիդ ազատությունը։ Մի հատ բան էի կարդում, որ 21000, այս շատ մեծ հետազոտություններ, 21000 մարդուց հարցում էին արել, զույգերից, ովքեր ունեցել են հարաբերություններ, ոչ թե զույգերից, ու իրանք բոլորը պատասխանել են, այս 21000-ի կարծեմ 73%-ը պատասխանել են, որ իրանց հարաբերությունները եղել են հանգիստ, մենակ այդ ազատության պատճառով, այսինքն այդ ազատությունը թողել է իրանք sense հանգիստ շարունակեն իրար հետ, ու ոչ միայն ազատության, այլև փոխադարձ հարգանքի եւ իհարկե սիրո։ Երբ զուգընկերը սկսում է կորցնել իրեն հարաբերությունների մեջ, դա հարաբերությունների քանդման կետն է։ Վերջ այդ ժամանակվանից արդեն քանդվում է հարաբերությունները։ Հնարավոր է, որ այդ քանդումը տևի 10 տարի, 20 տարի, մեր երկրում, մեր մենտալիտետում հնարավոր է, որ այդպես էլ չքանդվեն այդ հարաբերությունները, բայց դա ֆիզիկապես չքանդվելու մասին է խոսքը։ Այդտեղ արդեն շուտվանից չեն լինում հարաբերություններ։ Լինում է, որ 40 տարի միասին են, եւ չկա ներքին հարաբերություն, չկա, ուղղակի իրանք ֆիզիկապես միասին են ապրում ինչ որ բաների համար եւ մարդկանց թվում է թե այս զույգը երջանիկ, ուրախ իրար հետ ապրում է, բայց այդքան էլ այդպես չի, օրինակ շատ շուտվանից եղել է այն, որ կինը կորցրել է իր այդ հարաբերությունների մեջ եւ ուղղակի գլորում է իր կյանքը առանց ազատության կամ կապվածության հետևանք է դա կարող լինի։ Կարա չլինի սեր, բայց լինի կապվածություն։ Որ մնացել են իրար հետ։ Որ մնացել են իրար հետ։ Դե այդտեղ շատ էլի թերապիային ենք գալիս։ Այսպիսի բարդ, չգիտեմ,
մոդելները ընտանիքի շատ դժվար է ուղղակի երկու հոգով մանավանդ որ չունենք օրինակը այդ ընտանիքի քննարկել թե ինչ խնդիրներ կան այդտեղ ընդհանրապես մարդու մոտ կան լիքը խնդիրներ ինքը այդ իր խնդիրներով գալիս է հանդիպում է ինչ որ մարդու ով ունի իր խնդիրները հետո իրանք կամ լուծում են իրենց առանձին խնդիրները հետևաբար նաև ինչ որտեղ լուծվում է իրանց միասին խնդիրները ունեն մենք քննարկումներ փորձում են լուծել իրանց միասին խնդիրները եւ համագործակցում են իրար հետ կամ ուղղակի ամեն մեկը իր խնդրով գալիս է այդ խնդիրները ավելի են բարդանում իրանք այդպես էլ այդ մեկ մարմինը չեն դառնում մեկ թիմը չեն դառնում ու տեղից սկսվում է հազար ու մի ուրիշ խնդիր այսինքն խնդիրները միշտ կան հենց դրա համար էլ մարդը ապրում է իմ սիրած իմ քոուչինգների ժամանակ իմ ամենասիրած հարցը որն է կյանքի իմաստը ինձ հետաքրքիր է լսեմ ինչ են մարդիկ մտածում որն է կյանքի իմաստը քո համար որն է կյանքի իմաստը Ես միջև երեխա ունենալը կարելի ասել չգիտեի, հիմա իմ համար երեխա ունենալը եւ այդ երեխեքին եւ քո շարունակությունը թողելն է կյանքի իմաստը։ Դա մի քիչ խնդիր կա։ Մենակ այդ չի իհարկե իմաստը, իմաստը ամեն օր ապրելն է, ամեն օր սխալ է տեսնել կյանքի իմաստը երեխաների մեջ, երբ որ երեխաները մեծանում են, դեպրեսիայի մեջ են։ Չէ, ոչ թե երեխաների մեջ երեխային կուրկ սարքելու մասին է խոսքը, այլ կյանք տալու մասին է կյանքը ինձ թվում է։ Այդ իմաստով եմ ասում երեխան ունենալը։ Կյանք քեզնից հետո կյանք թողելը, շարունակություն թողելը, նպաստել երկիր մոլորակի բնականon զարգացմանը, Աստծո ոնց որ պլանը չխախտելը։ Ինքնազարգանալը, ամեն օր ավելի լավը դառնալը, ամեն օր փոխվելը, ինձ թվում է դա։ Բայց կարևոր է նաև այդ Աստծո կողմից տված ազատությունը ճիշտ օգտագործելը, այսինքն ես ազատ եմ, չէ՞ իմ կամքի մեջ ես կարամ գնամ խանութից համ առնեմ օղի, համ կարամ առնեմ բնական հյութ, համ կարամ առնեմ սիգարետ, համ կարամ առնեմ աղի ձողիկ, չգիտեմ։ Այդ ազատությունը ճիշտ օգտագործելն է։ Հիմա շատ են դեպքերը, շատ են զույգերը, որտեղ մեկը մյուսի հոբիների վրա է նույնիսկ ներաստում։ Խի տվեց իր կյանքի իմաստը։ Ու ես ընդհանրապես քոուչինգների ժամանակ այդ հարցը տալիս։ Հա։ Կյանքի իմաստը մարդու գիտակցության եւ հոգու էվոլյուցիանը։ Եթե մարդը մեն գիտությանն է հավատում, օքեյ, մարդու գիտակցության մարդկային էվոլյուցիանը։ Որ դու այս ձև ես եկել եւ գնում ես այս ձևի։ Այդ դրա մեջ մտնում է ամեն ինչ, հա։ Այսինքն մարդը պետքա ենթարկվի այդ էվոլյուցիային։ Խեմ այդ հարցը տալիս։ Երբ մենք գիտակցում ենք, որ մեր կյանքի նպատակը մեր էվոլյուցիանը, մենք ավելի առողջ ենք վերաբերվում մեր աճին, մեր սովորելուն, մեր զարգացմանը, հոգեբանության մեջ խորանալուն, դաստիարակման մեջ խորանալուն, առողջ հարաբերություններ ստեղծելու եւ այլ ֆենոմենների մեջ մենք շատ ավելի հաճույքով ավելի լավ աշակերտ ենք լինում, երբ մենք գիտակցում ենք, որ սա իսկապես դպրոց է։ Եվ այս դպրոցում անընդհատ մենք պետք է սովորենք։ Դրա համար նորմալ է չլինել իդեալական հենց սկզբից, նորմալ է չասել, ես լավ եմ, ինձ էս պետք չի, ես լավ եմ, դու գնա հոգեբանի, ես լավ եմ, ես գիտեմ ինձ ինչա պետք, ոչ մեկ էլ չգիտի իրեն ինչա պետք, եւ դա նորմալ է։ Նորմալ է, դա պետք է սովորել։ Հիմա ենք սովորում մեզ ինչա պետք, ժողովուրդ, այդ նորմալ է։ Նորմալ է, որ մենք չգիտենք մեզ ինչա պետք։ Նորմալ է, որ մենք չգիտենք թե ինչ է հարաբերությունները, նորմալ է, որ մենք չգիտենք ինչ է սահմանները, նորմալ է, որ մենք չգիտենք ինչ է ազատությունը։ Իրանք հետաքրքիր հասկացություն կա։ Նորմալ է, որ մենք չգիտենք, որ երեխաների հետ կյանքը կարող է լավ է։ Ամուսնանալը կարող է լավ է, բանտ չի։ Նորմալ է, որ մենք չգիտենք, թե ամուսնության մեջ ինչ է մեզ սպասվում, նորմալ է ամուսնացած ժամանակ փոխել այդ ամուսնու հետ շփման մոդելները, Նորմալ է բաժանվելը։ Նորմալ է բաժանվելը եւ սովորել է այդ բաժանությունից ինչ որ բաներ։ Այսինքն կյանքի մեջ անընդհատ սխալվելը, իջնելը եւ բարձրանալը լրիվ նորմալ երևույթ է։ Ու մենք ստեղ ենք հենց զարգանալու համար։ Անսխալական մարդիկ չկան։
ու այդ սխալներից պետք է անդադ դասեր քաղել ու Սովորել ու ապրել այդ էվոլյուցիան։ Այդ էվոլյուցիան անընդհատ ապրել։ Ու մենք մարդը անընդհատ աճում է իր ամենացածր կետից։ Միայն այդ աճը միշտ լինում է ճգնաժամերից հետո։ Սա տնտեսագիտություն սովորած յուրաքանչյուր մարդ գիտի։ Աշխարհում, մոլորակում, երկրներում միշտ ճգնաժամից հետո գալիս է վերելք։ Նույնը մարդուն է վերաբերվում։ Ճգնաժամ է լինում, հետո մենք սկսում ենք զարգանալ։ Դրա համար նորմալ է, որ այդ ազատությունը ի սկզբանե մարդիկ խեղաթյուրված են հասկանում, ընկալում եւ այլն։ Հիմա դուր է դա։ Մի հատ բան կա, հետաքրքիր հասկացություն կա, կոչվում է emotional oxygen, էմոցիոնալ թթվածին։ Երբ որ այդ ազատության մարդ իր մեջ ազատություն չունեն, հարաբերությունների մեջ ազատություն չունենալով սկսում է խեղդվել թեկուզ իր սիրած մարդու կողքին։ Իսկ ինքը իր ինքը ժամանակ չունի, ասենք մենակով դուրս գա ման գալու, չգիտեմ, մենակով երգ լսելու։ Շատերը մտածում են, եթե սիրում են, պետք է միշտ իրար հետ լինեն, բոլոր ժամանակ իրենց իրար հետ անցկացնեն բան, բայց չեն մտածում, որ այդ մարդը միջև իրան հանդիպել է, բոլորս մենակ ենք ծնվում, մենակ էլ գնում ենք, ոնց որ այդ պահը պետք է գիտակցել ու հասկանալ, որ դիմացինն ունի այդ ազատության զգացման կարիքը, ազատության կարիքը։ Ես մի հատ ընկեր ունեի, որ ամուսնացել էր, ես էլ փոքր էի, փոքր ասած մի 15 տարի առաջ էր երևի այդ, ասի ի՞նչն է ամենավատը ամուսնության մեջ, ասաց ամենավատն է, որ դու քո վրա այլ ժամանակ չես ունենում ծախսելու, միշտ իրար հետ եք, բան, սենց։ Բայց ինձ այդ ժամանակ այդ վախեցրեց, ես սկսեցի մտածել դրա մասին, որ բավականին ինձ ամուսնանում ես, արդեն միշտ իրար հետ եք, իրար հետ քնում, արթնանում, ամեն ինչ իրար հետ եք անում ու շատ մարդիկ նույնիսկ գործի գնալը իրանց շատ են սիրում, որտեվ ոնց որ էլի մենակ են մնում, հա, իմ մոտ այդ դեպքը չի։ Ոնց ես սիրում եմ, որ դու ես գնում գործի։ Հա, բայց ես գործի գնալ չեմ սիրում։ Ես սիրում եմ տանից աշխատել, բայց հենց այդ է, մենք ինչքան ժամանակ 5 տարի ես տնից եմ աշխատում, ու դու էլ դեկրետներ բան, միշտ էլի տունն ես մնում, ու մենք շատ ենք իրար հետ, իրոք շատ ենք մենք ժամանակ իրար հետ անցկացնում, ու այդ ազատ ժամանակը մեր մոտ շատ քիչ է, բայց այդ մեզ սովորացրել է իրար տալ այդ ազատ ժամանակը, ազատությունը առանձին լինելու։ Շատ ժամանակ իսկ ողոպ դες պրոստը հերնեմ գնամ, դու կարող պրոստը գնաս, ասենք, չգիտեմ, ման գալու, ջիմ գնաս, բան, ու ես դրան դեմ չեմ գնում, որտեվ ես full գիտակցում եմ այդ ինչ է, ինձ էլ է պետք է ազատ ժամանակը նույն հոբիներով զբաղվելու, ընկերների հետ շփվելու հետ կապված կլինի, թե ինչ կլինի, ոնց որ խորհուրդ կտամ, որ դուք էլ ձեր զուգընկերոջը տակ այդ ազատությունը, այդ ազատությունը չի նշանակում, որ դուք տվեցիք ինքը գնալու վատ բաներ անի, կարևորը լինի վստահություն։ Կարա լինի։ Իհարկե, շատ դեպքեր լինում են, որ գնում են ու անում են հենց այդ ազատ ժամանակը օգտագործում են դրա վրա, չգիտեմ, գնում են իբր թե աշխատանքի, այս մի անգամ ուշ են, չգիտեմ, գալիս, հետո սկսում է այդ ուշը շատանալ, մյուսը սկսում է կասկածել, մտածել, բայց դրա մասին ես չեմ խոսում, ես խոսում եմ վստահության մասին, երբ որ կա փոխադարձ հարգանք, պետք է լինի փոխադարձ միմյանց ազատ ժամանակ տալու հնարավորություն։ Գիտես, հենց նոր իմ մոտ մի հատ sense խորհուրդ հասունացավ սկսնակ հարաբերությունների մեջ, մանավանդ, նաև ամուսնության մեջ։ Տվեք իրար այդ ազատություն, տվեք միմյանց այն ազատությունը, որի մեջ կճանաչեք դիմացինին։ Եթե դուք վախենում եք սահմանափակեք այն դիմացինի ազատությունը, որ ինքը հանկարծ չդավաճանի, ընկերների հետ թմրանյութ չօգտագործի, կլուբ չգնա, սաունա չգնա կամ աղջիկը չգնա կլուբ, սիրած չունենա, կարճ չհագնի, ամեն մեկը ունի, հա, իր բաները, ինչի համար։ Խնդրում եմ, տվեք իրար այդ ազատությունը, որպեսզի դուք ճանաչեք այդ մարդուն ազատության մեջ։ Նոր ձեր որոշումները կայացնեք։ Հիմա որ թմրանյութեր ասցիր, բան հիշեցի։ Վատ սովորությունները, թմրանյութ կլինի, հարբեցողություն կլինի, կազինո կլինի, չգիտեմ։ Ճիշտ է, որ հարց եմ տալիս, էլի, ճիշտ է, որ զուգընկերը խառնվի ըստեղ էլ վատ սովորությունների մեջ։ Օրինակ, ինքը զույգերից մեկը կարող է, ասենք, մարիխուանա շատ է ծխում, սիրում է, չգիտեմ, իսկ մյուսը երբեք չի փորձել։ Մենք չենք կարոզում, այս ուղղակի բանը, մյուսը երբեք չի փորձել ու առանց փորձելու, առանց հասկանալու այդ ինչ է, այդ ինչ կախվածություն է, ինչ դժվար է այդ թողնելը թեկուզ բան, ու տենց միանգամից խառնում, ասում է դու զբաղվում ես
դու ես օգտագործում, ինձ այդ խանգարում է, Մի ինքը օգտագործի։ չգիտի ինչն է խանգարում, կամ ինքը գիտի այդ մարդուն օրինակ այդ ազդեցության տակ չի սիրում, դեմքը փոխված է, չգիտեմ, աչքերը կարմիր է կամ մտքերը ուրիշ ձև են, բան։ Ճիշտ է խառնվել վատ սովորություն, վատ ենք ասում, բայց լիքը մարդու համար դա վնասակար էլ չի, լիքը մարդու համար դա օքեյ է, լիքը երկրներում լեգալ է, այսինքն ճիշտ է խառնվել այս սովորությունների, վատ սովորություն չասեմ, այս սովորությունների Նորից գալիս ենք, ինձ թվում է այդ նույն բանին, որ մեր սահմանները վերջանում են այնտեղ, որտեղ սկսվում են ուրիշի սահմանները։ Ինչքան էլ ինքը վնասակար սովորությունը, հաճախ բռնանում են մարդիկ իրար սովորություններին թեկուզ։ Ինքը վնասակար սովորությունը ու իրան բուժում են, իրանով զբաղվում են։ Մեզ լիքը մարդու էլ օգուտ է տալիս, չէ՞։ Լիքը մարդ օրինակ չի օգտագործում ու ներվային է լինում։ Մենք հիմա չենք կարող ասել, որ ինքը միանշանակ օգուտ է տալիս, որովհետև հիմա եթե մենք Google անենք, կտեսնենք, որ իր վնասները միանշանակ շատ ավելի գերակշռում են, ու դրա համար շատ մարդիկ զբաղվում են, այդ կախվածությունները բուժում են, գոյություն ունեն հատուկ կենտրոններ, հատուկ ռեհաբներ եւ այլն, բայց դրա մասին հիմա չի խոսքը։ Խոսքը նրա մասին է, որ երևի հենց հարաբերությունը ինքը կարողությունը ընդունելու դիմացի մարդուն իր մինուսներով եւ պլյուսներով։ Այո։ Ինքը այդ կարողությունն է։ Ինչքանով ես դու պատրաստ մարդուն սիրես ու ընդունես իր ամեն ինչով։ Բայց շատ են դեպքերը, որ տենց ընդունում են, հենց տենց իմանում են առաջի հանդիպումից իմանում են ինքը, չգիտեմ, ծխող է, գխմող է, տենց ընդունում են ու որոշ ժամանակ անց սկսում են ոնց որ դրա վրա աշխատել, տենց ասած։ Ուզում են նենց անեն, որ այս մարդը թարգի կամ այն մյուսը նենց անի, որ այն մյուսն է սկսի։ Էս էլ կա, չէ՞։ Էլի բարդ է օթում առանց кейսի այդ պատասխանները տալ, բայց դե кейսերը շատ է։ Եթե խոսում ենք միջև հարաբերությունների մասին, պետք է շատ լավ գցի բռնի կողակից զույգերից մեկը, մյուսի այդ մինուսը ինքը պատրաստ է տանի ամբողջ կյանք։ Ինքը իրան հարց տա։ Պատրաստ եմ լինեմ այն մարդու կողքին, ով ամբողջ կյանք ծխելու է։ Եթե նույնիսկ դա իմ համար հիվանդություն է, դա նույնն է, որ ես հիմա պատրաստ եմ հաշմանդամ մարդու հետ ամուսնանամ։ Ինքը հիվանդ է։ Ես ամուսնանում եմ հիվանդ մարդու հետ։ Այն որ ես ունեմ հույս իմ սրտի խորքերում, անկյուններում թաքնված, որ մի օր ես իրեն կփրկեմ եւ կբուժեմ, դրանք նախ հույսեր են ուղակի, կարող են ընդհանրապես չիրականանալ, եւ եթե մենք այդ հույսով մտնում ենք այդ երկարատև հարաբերության մեջ, շատ հնարավոր է, որ մենք հիասթափվենք եւ մեզնից, եւ մեր կողակցից։ Մեզնից, որ մեր մոտ չստացվեց, կողակցից, որ իր մոտ չստացվեց։ Դրա համար, չէ, միջև հարաբերությունները լավ է, որ զույգը իրար հետ օքեյ լինի։ Մենք ծխում ենք շաբաթ-կիրակի, չենք ծխում, մեր մոտ ալկոհոլ ֆրի է, մեր մոտ առողջ ապրելակերպ է, շատ վատ է, երբ որ մեկը առողջ ապրելակերպ է, մեկը առավոտն է քնում, մեկը սենց շատ վատ է, որն էլի կարելի է հարմարվել, բայց նորից գալիս ենք այդ կետին, ինչքանով եմ ես պատրաստ ընդունել այս մարդու պլյուսներն ու մինուսները մի ամբողջ կյանք։ Բայց ստեղ կա մի հատ այդ ազատության, որ ազատությունից խոսացինք, դրա համար եմ ուզում ես ասեմ, այդ ազատությունը սահմանափակելու մեծ բռնություն, հա, հենց ոչ ֆիզիկական, մենթալ եւ էմոցիոնալ բռնության մասին է խոսքը, որը շատ հաճախ կիրառում են աղջիկները ու կանայք, ոչ միայն տղամարդիկ։ Կա տպավորություն, որ միայն տղամարդիկ են կիրառում էմոցիոնալ բռնությունը։ Ասում, ստեղ մի գնա, այնտեղ մի գնա, էս մի հագի, էս մի արա։ Շատ հաճախ կանայք էլ կիրառում են այդ էմոցիոնալ բռնությունը խոսքով, սահմանափակումով, որ մի գնա, մի արա, անելուց հետո կռիվներ սարքելով։ Ես ուզում եմ իմ օրինակով մի քիչ բացվեմ։ Ես հստակ կարող եմ ասել, որ առաջի 3 տարվա մեջ շատ ավելի ուրիշ ձև եմ պատկերացրել ամուսնությունը ու հարաբերությունները։ Ես ունեցել եմ իմ սեփական պատկերացումները եւ
մի պահ հասկացել եմ, որ մեր պատկերացումները ինչքան էլ համընկնում են, կան կետեր, որոնցով իրենք չեն համընկնում։ Ու ես ունեցել եմ ինչ-որ հիասթափության շրջան երևի, երբ ես հասկացել եմ, որ ես պետք է կամ ընդունեմ այն ինչ կա, համակերպվեմ, որ ես իզորու չեմ փոխել ինչ-որ բաներ, կամ այդ փոխելը ինձ կտանի ուղղակի անդունդ։ Այսինքն մարդը լավ կանի կենտրոնանա իր վրա։ Ինքն իր վրա հասկանում ես, իր կանացի, եթե դու կին ես։ Շատ դեպքերում հենց այդ ժամանակը նույնիսկ չի լինում կենտրոնանալու ինքն իր վրա այդ ազատության Ոչ, պետքա չկա տենց բան իմ կարծիքով։ Նույնի հենց ես ինձ վրա կենտրոնանում եմ ավելի շատ տանը մենակ։ Քո վրա, քո զգացմունքները, քո էմոցիաները, այն ինչ մենք ուզում ենք դիմացինի մեջ փոխենք, մենք ինչ որ բանի համար նախ ձգել ենք, երկրորդ մենք ունենք աշխատելու տեղ եւ այլն եւ այլն։ Այս շատ խորը թեմա է, էլի։ Ամեն թեմա էլ շատ խորն է։ Ոչ մի թեմա մակերեսային քննարկումով մենք չենք կարող բրծնել 40 րոպեում 40 րոպեում փակել եւ դնել մի կողք, դրա համար դրա համար պատվիսկա եղեք։ Այս ամբողջ թեմաները, որ մենք խոսացել ենք, մի էլի ենք խոսալու 30 էպիզոդ հետո նորից կանրադառնալու ենք կամ 5 էպիզոդ հետո, չգիտես։ Երբեք չգիտես, քանի էպիզոդ կձգվի քո ոդքասթը։ Հատկապես երբ որ դու չունես հայտնի հյուրեր։ Նախնական փուլում հարաբերությունների պետք է տալ իրար ազատություն, որպեսզի այդ ազատության մեջ տեսնենք դիմացի մարդուն, ճանաչենք ու հասկանանք, մենք պատրաստ ենք այս դիմացինի ազատությունը ընդունել մեր կյանք։ Հետո այդ երկու հոգին արդեն իրար հետ իրանց ազատությունով ու իրանց սահմաններով պետք է սկսեն ինտեգրվել։ Մենք կխոսանք փուլերից, ինչ փուլեր են անցնում։ Ու այդ ինտեգրման ժամանակ, երբ որ սովորում են իրար եւ այլ, հետո երբ որ արդեն ժամանակա գալի, որ մենք սկսում ենք տեսնել դիմացինի թերությունները, չի կարելի մեղադրանքով գալ եւ հանդես գալ դիմացի մարդու նկատմամբ։ Այստեղ եմ ես իմ օրինակը ասում։ Ես չգիտեմ դու նկատել ես թե չէ, բայց իմ պահվածքի մեջ ես բավականին փոփոխություններ եմ արել հենց այդ ինքնաճանաչման շնորհիվ։ Այսինքն ես մի պահ հասկացել եմ, որ քեզ փոխելու, քեզանից ուղիղ ինչ-որ բաներ պահանջելու, թեկուզ մեկ-մեկ քո հետ խոսալու չափից շատ, քան դու ես պատրաստ։ Ես մի պահ գիտակցել եմ, որ այդ ամեն ինչը բռնություն է քո հանդեպ իմ կողմից։ Եթե մարդը ինչ-որ ուրիշ մտքերով, ուրիշ զբաղմունքներով իր համար նստած ու կողքից գալիս են ինչ-որ բան է խոսում, բռնություն է։ Բայց այս մեր բանի մասին չէր, մեր օրինակի մասին չէր։ Չէ, ես նկատել եմ, որ ես այդ բռնությունը արել եմ։ Մեջ խոսալը շատ կարևոր է։ Չէ, իհարկե, ես էլ եմ արել, բայց ինչի է այդտեղի։ Ես ուզել եմ, այս կարևոր թեմա է։ Ես ուզել եմ ինչ-որ բաներ փոխեմ քո մեջ։ Ինչ-որ բաներ փոխեմ։ Օրինակ, ամենասիմպլ, ամենահասարակ բանը, որ դու էլ շուտ քնես։ Չգիտեմ, միջև 4-ը չնստես, ես էլ այնտեղ մենակ քնեմ օրինակ, մեկ էլ դու 5-ին գաս, 3-ին արտանաս, փոխեմ նույն վատ սովորությունները։ Փոխեմ, որ իմ համար վատ սովորությունները կարող է համար վատ չի։ Փոխեմ շատ հաճախ աղջիկները կարող են միջև պրիմիտիվ բանը արդեն իրենց վրա ազդի ու իրանք ուզեն իրենց ամուսնու մոտ փոխեն, օրինակ ուզենան իրենց ամուսինը TikTok չնայի։ Կամ խաղ չխաղա կոմպյուտերով։ Խաղ խաղում։ Դա մարդու կարիքն է օրինակ։ Հիմա այդտեղ ամենակարևոր, sense արժեքավոր խորհուրդը, որ ես կտամ, որովհետև ինքս նախ աշխատել եմ, գտել եմ, հասկացել եմ ու ոնց որ իմ կարծիքով այդ շատ օգնել մեր հարաբերություններին, նայ ինչ որ բան եմ պատմում, որ դու չգիտես։ Միգուցե։ Բայց կարող է նկատել ես, կարող ոչ է նկատել ես, sense քեզ թվացել է, որ տենց է եղել, բայց երբ ես հասկացել եմ, որ շատ են հատկությունները, որոնք ես կուզենայի փոխել, ես սկսել եմ ինձանից։ Ես ուղղակի մի բա բաց եմ թողել քեզ ու մտածել եմ հələ մի րոպե էլի։
Ինչ ուզում է թող անի, այն որ կարամ ես ինձնով զբաղվեմ։ Դու ուզում ես շուտ քնես, դու քո շուտը քնի։ Դու ուզում ես բաց սովորություններ չանես, դու մի արա։ Դու ուզում ես քո սահմանները սենց լինի, դու ուզում ես ռեալիզացվես, դու զբաղվի քեզանով։ Ոստեղ կամ կստացվի, կամ չի ստացվի, բայց չես կարա բռնություն գործադրես, գաս այդ մարդուն անընդհատ ասես։ Ու ինքը ոնց որ այդ կանացիության ինչ որ բան կա, հա, այդեղ որ եւ որ մենք պահանջում ենք, մենք դառնում ենք արդեն ոչ թե կին ու տղամարդ, այ օրինակ մայր եւ տղա։ Բայց երբ որ դու քո կնոջ տեղն ես զբաղեցնում, դու հասկանում ես, որ քո տղամարդը կամ պետք է անի ինչ որ բաներ քո համար, կամ պետք է չանի քո համար, հետո կյանքը ցույց կտա։ Բայց սխալ է ուղղակի խոսքով անընդհատ փորձել ասել ինչ պետք է փոխի ուրիշը։ Այս չի նշանակում, որ դիալոգներ չպետք է լինեն։ Պետք է լինեն, բայց այդ դիալոգները պետք է լինեն ճիշտ ձևով։ Այդ մեղադրանքով չլինի, չգիտեմ։ Ինչ է սաղորը, օրինակ TikTok-ի մեջ, ինչ է սաղոր խաղում։ Այլ հակառակը, ոնց որ գաս, ինչ ես նայում ես TikTok-ով։ Ինչ որ մի ձևով փորձես փոխես, բայց ոչ թե մեղադրանքով, այլ ոնց որ հակառակը հասկանալով ու ոնց որ սրտացավ լինելով ավելի շատ, ոչ թե տենց գաս ու մեղադրես, սաղորը տունը չես, օրինակ, չգիտեմ։ Այս ֆորմատը պետք է փոխվի դիալոգների ու այն հարաբերությունները, որտեղ կան դիալոգ, որտեղ կա ինչ-որ մի խնդիր ու այդ խնդրի մասին խոսվում է, շատ ավելի շատ զույգեր նույնիսկ չեն խոսում խնդրի մասին, մտածում են կբարթանա ավելի կլուծվի ինքն իրան։ Կամ ինքն իրան կլուծվի, հա, ու տենց սпасելով այդ խնդիրը դառնում է 2, 3, 4 մինչև 1000։ Ու տենց ծանր մի հատ բեռ է դառնում։ Դրա համար պետքա խոսել, պետքա նույնիսկ այն չնչին անկապ ինչ-որ բան թվացող։ Ես մեր աշխատանքի մեջ որ միտինգներ ալնում, միշտ ասում են հիմար հարցեր չեն լնում։ Լիքը հարց կարող է քեզ տվա, այս հարցը լավ չտամ, խայտարակ կլնեմ, այս ինչ հարց է մտքիս եկե բան, բայց այդպես բան չկա։ Իմ մոտ այդպես բան եղել է, այդպես հարց տվել եմ, ոնց որ այդ հարցով լիքը օգնել եմ այդ պրոյեկտին, մի հատ ինձ թվացող մի հատ անկապ միտքեր, բայց ծոր հիշեցի, որ անկապ հարցեր չկան։ Ու ինձ էս է, անկապ խնդիրներ չկան, եթե ինչ-որ թեթև խնդիր կա, պետք է այդ խնդրի մասին խոսել ու հաստատ կլուծվի, եթե այս խոսակցությունը տարվի ճիշտ, այս դիալոգը կառուցողական լինի ու առանց դիմացինին վիրավորելու, մեղադրելու, սահմանափակելու, ավելի sense բաց լինեք, ավելի վստահ, ավելի հեշտ ձեր հարաբերությունները կկառուցվի, կարծում եմ։ Այնպես որ մի սահմանափակեք միմյանց ազատությունը, հիշեք, որ մենք ծնվել ենք ազատ, հիշեք, որ Աստված մեզ տվել է ազատ կամք ու մենք ով ենք, որ այդ ազատությունը սահմանափակենք, հիշեք, որ ձեր դիմացինն էլ ձեզ պես ազատ մարդ է, մի փորձեք սահմանափակել այդ ազատությունը, հիշեք, որ ըստ հետազոտությունների, ըստ հազարավոր փորձերի, մարդկանց կարծիքների, հարաբերությունների մեջ ազատությունը շատ ավելի լավ տեղ է տանում, մի փորձեք կռվով, տանը փակելով, բռնանալով սահմանափակել ձեր դիմացինի ազատությունը։ Դու ինչ կասես։ Այդ ազատության մեջ, որ դուք կտաք միմյանց, եթե կլինի դավաճանություն, եթե կլինի վատ պահվածք, որը վիրավորում է ձեզ, ձեր հարաբերությունների մասին պատկերացումները եւ այլն, իհարկե դա պետք չի հանդուրժել։ Դրա համար կա ճիշտ առողջ ազատություն եւ անառողջ ազատություն։ Պետք չի դիմանալ տարբեր բաների, որ տղամարդն է ֆրֆռում կամ թեկուզ կինն է ֆրֆռում եւ այլն, դավաճանում, խփում, հայհոյում, ինչ որ ամեն ինչին բերել եւ մտցնել այդ ազատության տակ, բայց մարդուն տրված իծնե ազատությունը ինքն է արտահայտվելու, կայանալու, ռեալիզացվելու եւ անելու այն ամենը, ինչը չի վիրավորում ձեր հարաբերությունները, նույնիսկ ձեր էգոյի վրայով անցնելով, պետք է փորձեք տալ։ Այո, դա միայն լավ տեղ կտանի։ Իսկ մենք մի հատ ուրիշ լավ տեղ ենք VT ստուդիոյի տաղավարում։ Այո, բաժանորդագրվեք, բաց մի թողեք Այրևկին ոդկասթի էպիզոդները, գրեք մեկնաբանություններ, գրեք հարցեր, թեմաներ եւ մենք անպայման կանրադառնանք դրանց։ Եթե ուզում եք նկարահանել ձեր ոդկասթները, կարող եք ամրագրումների համար գրել իրենց էջին։ Էջը կթողնենք ներքևում։
Եվ այսպես, Արտուր, այսօր ինչի մասին ենք խայտառակ լինելու։ Որտեղ են սկսվում եւ վերջանում սահմանները անձնական ազատությունը հարաբերությունների մեջ։ Անձնական ազատությունը հարաբերությունների մեջ։ Սկիզբը շուտ ծիծաղալու եմ ասում, չեմ կամ։ Դու բարևի, ես կասեմ ձեզ հետը։ Ասա ձեզ հետը։ Երբ է անձնական ազատությունը ամուսնության եւ հարաբերությունների մեջ ոչ ճիշտ, ոչ առողջ օգտագործվում։ Դա դե դու հարցը Մի ժամ տվեցի։